Մեկնարկել է նախագահ Սարգսյանի պաշտոնական այցը Ճապոնիա։ Երկու ժամ առաջ Հայաստանի նախագահի օդանավը վայրէջք է կատարել Հոնսյու կղզու Նատուրի քաղաքի Սենդայ օդանավակայանում։ Այս շրջանն ամենաշատն էր տուժել 2011 թվականի ցունամիից։ Նախագահ Սարգսյանը հանդիպել է ժամանակավոր կացարաններում ապաստանած բնակիչներին, նշել, որ Հայաստանն ու հայ ժողովուրդը խորապես զորակցում են աղետալ ճապոնացիներին, մանավանդ որ մեր ժողովուրդը նույնպես ստիպված է եղել հաղթահարել նման արհավիրք։ Հայաստանի նախագահը հուշանվերներ է հանձնել նրանց, իսկ Խինկարի մանկական ակումբը շնորհակալություն հայտնելով Ճապոնիայի մեր երկրի օժանդակության համար մանուկների ձեռքով պատրաստած հուշանվեր է փոխանցել։ Նախագահ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունն արդեն Տոկիոյի ճանապարհին է, մինչ այդ տեղական իշխանությունները նրան են ներկայացրել Սենդայ օդանավակայանը, որն ուղղատից ամենաշատն էր տուժել, իսկ հիմա ամբողջովին վերականգնված է։ Հունիսի 4-ի լույս 5-ի գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները, շարունակելով նախորդային ձեռնարկած սադրիչ գործողությունը, փորձել են կրկին խախտել Հայաստանի պետական սահմանը։ Տավուշի մարզի Ոսկեպար գյուղի մերձակայքում Ադրբեջանից հայկական տարածք փորձել է ներխուժել 15-ից 20 հոգուց բաղկացած զինված դիվերսիոն խմբավորում։ Հայ դիրքապահներից գոնության շնորհիվ դիվերսիոն խումբը հայտնաբերվել է և ձեռնարկված հատուկ միջոցառումների արդյունքում խումբը վնասազարծվել է։ Ադրբեջանական կողմը հաստատել է իր 5 զոհերի և բազմաթիվ վիրավորների փաստը։ Դիվերսիոն խմբի մյուս անդամներին հաջողվել է փախչել, իրենց հետ տանելով զոհերի դիակետները և վիրավորներին։ Հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան, մեր հավաստի տեղեկություններով իրականում զոհվել է 10 ադրբեջանցի և հակառակորդը չի կարող դա երկար ժամանակ գաղտնի պահել։ Ինչ վերաբերում է երեկվա միջադեպի հետևանքներին, ով վիրավոր մեր զինծառայողներին, նրանցից 4-ը գտնվում են Երևանում, 2-ը Վանաձորում։ Բժիշկները նրանց վիճակը գնահատում են կայուն ծանր։ Միաժամանակ հայտնում, որ մեր զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։ Այսօրվա ստադրանքը փաստորեն երեկվա միջադեպի շարունակությունն էր, երբ ադրբեջանական դիվերսիոն խումբը կոպտորեն խախտելով հրադադարի ռեժիմը, հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսարևելյան հատվածում փորձել էր ներթափանցել Տավուշի մարզի Բերթավան և Չինարի գյուղերի ուղղությամբ տեղակայված հայկական հենակետեր։ Ձեռնարկված միջոցառումների և հայ զինծառայողների քաջարի գործողությունների արդյունքում դիվերսիոն առաջխաղացումը կասեցվել էր և տալով կորուստներ հակառակորդը ետեր մղվել։ Ադրբեջանական գործողության հետևանքով զոհվել էին մեր բանակի 3 զինվորներ։ Չինարի գյուղում մեկնել եղել է նաև մեր նկարահանող խումբը։ Լույսը գյուղում բացվեց գույժով։ Առավոտվա կողմ ժամը 6-7 հարանքում ահազանգ ստացանք, որ ուրեմն ենք թշնամին հարձակում է գործել հենակետերի վրա։ Մեր մարտական դիրքերին ուղված թշնամու հերթական սադրանքը էլի զինվորի կյանք խլեց, 3 զոհ և վիրավորներ։ Դեպքի վայր էին ժամանել Հանրապետության զինվորական դատախազը և բարձրաստիճան զինվորականներ։ Այն վիրավորները, ում որ պետք է անհրաժեշտ բուժօգնություն տրամադրել և հատուկ օպերատիվ և արագ, նրանք արդեն տեղափոխվում են Երևան։ Բոլորի վիճակը բավարար են վիրավորների, այսինքն կյանքին վտանգ չի սպառնում, մենք քնչական ծառայության ղեկավարի հետ հոսպիտալից եկանք այստեղ, մեկի մի վիրավորը ուղղակի թեթև մարմնական վնասվածքի հատկանիշը չպարունակող մարմնական վնասվածքի մասին է խոսքը, մնացածը, այդ մնացած 4-ը, նրանց վիճակը, առողջության վիճակը ևս կայուն է։ Գևորգ Կոստանյանի բնորոշմամբ կատարվածը անցանկալի և սարսափելի է, բայց և կանխատեսելի շփման գոտու պարագայում, և որ զգոնությունը բարձրացնելու խնդիր ունենք։ Ավելի զգոն լինենք, իհարկե հնարավոր չի ամբողջությամբ բացառել որևէ նման հետևանք, այդ թվում բախում, որտեղ շփման գծում դրանք ցանկացած պահին հնարավոր են, բայց այնուամենայնիվ նվազեցնել ռիսկը կամ նվազեցնել հետևանքների վտանգավորությունը հնարավոր կլինի։ Առավոտյան գյուղացիները միմյանց անհանգիստ հարցուփորձ էին անում սահմանից հասած լուրերի մասին, իսկ օրվա երկրորդ կեսին գյուղամիջում տարեցները ծառի տակ նարդի էին գցում, գյուղը վերադարձել էր իր առօրյային, թեև գյուղապետի խոսքով որոշ լարվածություն և ճնշվածություն պահպանվում էր։ Մեր դպրոցը այսօր գործել է, կոնսուլտացիաները երեխաները պատրաստում են քննությունների, մանկապարտեզ իր առօրյայով սովորականպես մեր 28 երեխաներ հաճախել են մանկապարտեզ, մարդիկ իրենց աշխատանքին են իջել, շատերը իրենց անասուններ, իրենց հողում, իրենց տներում մարդիկ աշխատում են բնականոն կյանքով։ Գյուղապետը նաև հակադարձեց համացանցով տարածվող ապատեղեկատվությանը։ Խոճապ չկա, ինչ որ լրատվական միջոցներ, ինտերնետում կայքերում հաղորդակցություններ են գրել, որ խոճապի համատվել, ժողովրդին տեղահանում են։ Խնդրեմ, դուք տեսնում եք ձեր աչքով։ Խոճապ չկա, քանի որ գյուղացիների խոսքով իրենք սովոր են սահմանի հակառակ կողմից երբեմն հատուկ են, երբեմն ինտենսիվ կրակոցներին։ Հակառակորդի կրակակետերը ուղիղ գծով գյուղից 600 մետր հեռավորությամբ են։ Իր դիրքով բնակավայրը թշնամու համար թիրախ է և նշանառության տակ է ամբողջ գյուղը։
Գյուղացիները ասում են, իրենք ապրում են չհայտարարված պատերազմի կանոններով, որոնցով էլ առօրյան է պարտադրված, կրակոցներն էլ այդ առօրյայի մասն են, հիշեցնում են պատերազմական խրոնիկա։ Ինտենսիվ հրաձիգությունը վերջին անգամ եղել է մայիսի 8-ի 9-ի լուսգիշերը, մոտավորապես 4-5 ժամ խոշոր տրամաչափի գնդացքներով, ուրեմն հետագոցվել են վերին թաղամասկանտեղ, 17 բնակարան վնասվել են մասնակի, և պատերին, և պատուհաններին, և տանիքներին, մայիսի 22-ին ժամը 2:30-ի առանցքում անաստապա սաղանաշալուսի վրա են կրակել, սպանել են նրա ավանակը, վնասվել է ցելիկը, և մատել ոչխար, բարեբախտաբար ինքը հասվել է թաքնվել։ Սահմանապահ գյուղի բնակիչները իրենց համարում են և մշակ և զինվոր, զենքը ձերքին պաշտպանել են իրենց գյուղի սահմանները, և այժմ էլ ահել ու ջահել պատրաստ են կանգնել մեր զինվորի կողքին։ Իմ ուժը պատմա ինձ էլ, թող զենքը տա, ստորագրությունը տանգ մենք, վերցնենք էլ զենքը պահենք, էլի կռվի ժամանակ մենք մտնենք օգնենք էլի։ Սահմաններում մարտական դիրքերում էլ նոր կորուստներից խուսափելու իրենց համոզմունք առաջարկն ունեն։ Պոստերը որտեղ դրված սալդատները որ պաշտպան չէ, շատ հեռու են, 2 կիլոմետր հեռավորության վրա են, Էմիսարից Էմիսարը, որպես ինչ-որ պաշտպանություն մի ուժեղանա, ուրեմն պետք է ստեղ ավելացնեն այդ պոստերի քանակը։ Երևաններում ասեք, որ մենք թշնամու սադրանքից վախեցող չենք և մեր հողից ուրիշ գնալու տեղ չունենք, ասացին չինարեցիները։ Չինարեցին միշտ էլ ամարակուր է եղել, միշտ էլ հասարակական է եղել և տերը իր հողի, իր հայրենիքի, իր օջախի։